Վերջերս մեր և ձեր վճարած հարկերի հաշվին Երևանից հատուկ չվերթով պատվիրակություն էր մեկնել Բաքու, իբր բարի դրացիական հարաբերություններ հաստատելու թշնամու հետ։ Բաքու մեկնած անձինք բարոյական իրավունք ունեն խոսելու Հայաստանի հասարակության, իմ և ձեր անունից։ Չէ, միանշանակ ոչ, որովհետև ես հասարակության մեջ ապրում եմ, տեսնում եմ, որ այդ մարդկանց ոչ ոք չի ընդունում։ Այսինքն, եթե ես 10 ծանոթ ունեմ, 10-ից 9-ը չի, համաձայն չի իրանց հետ։ Այսքան մեծ թվով Ոնց կարա էլի հասարակության անունից ինքը։ 30 հոգի մարդ են հավաքվել, իրանք իրանցով այն փոքրիկ խմբակը, որ ասում էր Սամվել Կարապետյանը, իրան։ Իմ անունից մենակ ես կարամ խոսամ այդ։ Նրանք իրավունք ունեին խոսելու Դե և ձեր անունից։ Որ իրանք են տենց բանով կարող ունենան իրավունք, բայց չէ, իմ կարծիքը պետք է օրինակ հարցնեն, ես հեր եմ կորցրել այս պատերազմում, շատ հարազատ մարդիկ եմ կորցրել, ախր իմ հետ էլ պետք է էլի, ոչ թե իմ իննավոր իմ հետ, այլ ժողովրդի հետ պետք է բան անի, ահա էլի բա որ տենանք ոնց ալնի։ Չէ, ես իմ լավ բան չեմ սպասում ես։ Նախ մի հատ մի րոպե մի հատ հասկանանք, ովքեր են մեկնել Բաքու։ Ովքեր են այս մարդիկ։ Մի հատ իրաց դոսիան բացենք, կարդանք, էլի, ասենք։ Այս մարդը ինչ ունի արած, որ իմ անունից, ձեր անունից, այդ հիմա Բաքու ինչ-որ ագաբորկեք անի։ Ո՞վ է իրան թույլատրել առհասարակ այս կյանքում։ Ոչ, իրավունք չունի։ Այս երկիրը պետք է ղեկավարեն արյուն թափած Հայաստանի նպատակներով եփած մարդիկ, գաղափարապես զարգացած մարդիկ։ Մենք այնց սաղ աշխարհը մեզից համ գովում, համ էլ ասում այս ինչ վիճակ են սրանք։ Կարծում եմ ոչ։ Մեր պատմության ցավոտ կողմը մենք երբեք չպետք է մոռանանք, անկախ այն բանից հիմա ինչ են մեզ առաջարկում մոռանալ, մերը չէ, պետք չէ ընդունել, այդպիսի բան չպետք է լինի, որովհետև մենք պատմության տերն ենք և անկախ նրանից պետության ղեկավարը ինչ է ասում կամ ղեկավարությունը ինչ է ասում, մենք պահանջատեր եղել ենք, կմնանք ու մեր պահանջատիրությունը պետք է ոչ թե մենակ մեզանով սկսվի կամ վերջանա, այն պետք է շարունակվի նաև մեր սերունդների կողմից։ Նրանք պետք է ճանաչեն իրենց նախկին, իրենց պատմությունը երբեք չեն մոռանա։ Այն ժողովուրդը, ով մոռանում է իր պատմությունը, ինքն իրեն է մոռանում։ Ես իմ կարծիքով որ չէ։ Որովհետև երբ էլ գնացել են լավ բաներ չենք սպասել, լավ բան չի եղել։ Այսքան ժամանակ ես լավ բան չեմ տեսել, դրա համար էլ չգիտեմ։ Ոչ։ Դե թուրքի հետ ի՞նչ պետք է խոսամ։ Թուրքի հետ խոսալ մենակ զենքով։ Ոչ։ Որովհետև մեր թշան ոնց կարա մեր մասին լավ բան խոսա կամ բարոյական իրավունք ունենա խոսալու, ընդհանրապես մեր մասին։ Թշնամի մնում է թշնամի, վերջ։ Օրինակ Թուրքիայի հետ բանակցի այն դեպքում, եթե որ Թուրքիան բանը խաղաղություն անի ինքը։ Մենք ընդհանրապես այն հին վաղվանից է մենք Թուրքիայի հետ թշնամություն ունենք։ Ոնց էլ լինի նա ասում է օձը տաքացնողին ա գցել։ Միշտ էլ այդպես մեզի հա քանդի կտան։